Ողջույն, Sevan Startup Summit-ը սկսում է նոր նախագիծ։ Այսուհետ մենք կունենանք հարցազրույցներ հայկական ստարտափ էկո համակարգի ներկայացուցիչների հետ։ Գնացինք։ Ողջույն Դավիթ։ Ողջույն։ Երբ ինչպես որոշեցիք սկսել ձեր ստարտափը ու ինչու է ստարտափ եւ ոչ տրադիցիոն բիզնես։ Նախ երբից 2013-14 թվականին բանակից վերադառնալուց հետո սովորում էի պոլիտեխնիկում ռադիոտեխնիկայով կապի համակարգեր բաժնում եւ ընկերոջս հետ անընդհատ մտածում էինք ինչ-որ նոր բան անենք ու հենց մեր ուղղության վրա, որը նոր զարգացող ճյուղ էր եւ հիմա նույնպես նոր զարգացող ու հետաքրքիր ճյուղ է եւ դրա համար անընդհատ մտածում էինք ինչ կարելի անել, իսկ արևային էներգիան կամ այլընտրանքային էներգիայի ստացումը արդիական թեմա է, ինչպես 2013-14-ին, այնպես էլ հիմա, ու մենք որոշեցինք անպայման նորարարություն անենք հենց այդ ուղղության վրա։ Ընդհանուր ստարտափի գաղափարը եկել է լրիվ պատահական, այսինքն սուրճի խմելու կամ պիվա խմելու ժամանակ sense խառնել մի օրում չի ստեղծվել այդ ամեն ինչը։ Իսկ ինչու ստարտափ ոչ տրադիցիոն բիզնես, որովհետև ստարտափի մեջ հետաքրքրությունները շատ ավելի շատ են, քան ստանդարտ բիզնեսներում։ Չնայած ինչ-որ ժամանակ հետո դու ստիպված բախվում ես նույն խնդիրներին, ինչը որ կա տրադիցիոն բիզնեսում, այսինքն ներես չի ստարտափը ամբողջությամբ տարբերվում է դրանից, բայց հետաքրքրությունները կոնկրետ իմ համար շատ ավելի շատ են, քան ստանդարտ բիզնեսն։ Դավիթ, իսկ ինչն էր ամենադժվարը եւ եղել է որևէ դեպք, որ ինչ-որ պահի ձեզ ստիպի իդ կանգնել ձեր նախագծից։ Դժվարություններ միշտ եղել են, կոնկրետ ստարտափի դեպքում դրանք ավելի շատ են, քանի որ ամեն ինչ պարզ չէ, օրինակ մեր համար միշտ դժվարություն է եղել թիմը։ Ես ասացի, որ կոնկրետ Energy Globe ստարտափի մասով ընկերոջս հետ ենք անում, այսինքն համահիմնադիրներ ենք եւ իրենից բացի թիմում մշտական մարդ չի եղել, ում վրա հնարավորություն եմ ունեցել հենվելու։ Շատ մարդիկ են միացել մեր թիմին, հեռացել, բայց դրանք անընդհատ խնդիրներ են, որ դու այդ նոր մարդուն պետք է ադապտացնես թիմին, հետո սովորացնես թե ինքը ինչ պետք է անի, բայց ինչ-որ ժամանակ հետո ձեր երազանքները իրար չհամապատասխանելով ինքը թիմից հեռանում է կամ դու ես հեռացնում թիմից, չգիտեմ, նայած պայմաններում ու դա լուրջ խնդիրներ են։ Իսկ ինչ վերաբերվում է ստարտափը չշարունակելուն, մենք 2015-ին 1 տարի չենք զբաղվել այդ ստարտափով, ինչ-ինչ պատճառներով, դասեր, գործեր եւ այլն, բայց 2016-ին առաջին մրցույթը, որ կազմակերպեց հենց պոլիտեխնիկում Unido-ի կողմից, մենք ու որպես ուսանողական թիմ հաղթող ճանաչվեցինք, դրանից հետո 2016-ի ընթացքում մենք 12 մրցույթ ենք հաղթել, որոնցից մեկը Sevan Startup Summit-ն է։ Այսինքն կարող ենք ասել, որ Հայաստանում քաջալերվում են ստարտափ նախագծերը։ Այո, 2013-14-ին այդքան չէ, բայց կոնկրետ թեկուզ հենց Sevan Startup Summit-ից հետո ստարտափ ասվածի դերը շատ ավելի բարձրացավ եւ մարդիկ ավելի շատ սկսեցին զբաղվել, փորձել անել նորարարություններ, քան թե զբաղվել ձեր ասած ստանդարտ տրադիցիոն բիզնեսներով։ Կխոսեք մի քիչ Sevan Startup Summit-ի ձեր տպավորությունների մասին ու ինչ տվեց այն ձեզ։ Ես շատ եմ ասել, Sevan Startup Summit-ը այդ 12 նշած միջոցառումներին, որոնք մենք մասնակցել ենք ու հաղթող ենք ճանաչվել, միանշանակ տարբերվող էր, ամեն մեկն էլ իր դերը ունեցել է մեր ստարտափի զարգացման համար, բայց կոնկրետ Sevan Startup Summit-ը տարբերվել է նրանով առաջին, որ թեկուզ հենց եղել է այն ուժը, որ մեզ տվել է ֆինանսական ֆինանս, որ մենք կարողացել ենք շարունակենք մեր պրոյեկտը։ Բացի այդ մենք ծանոթացել ենք շատ մարդկանց հետ, ասենց ասած մենթորների, ովքեր որ օգնել են լիքը հարցերով մեր բիզնես մոդելի ճիշտ ձևավորման, ներկայացնելու ու մեր հետագա զարգացման համար, այսինքն թե ինչ ուղղություններով մենք կարող ենք շարժվել հետագայում։ Բացի այդ, ընդհանուր Sevan Startup Summit 2016-ի տպավորությունների մասին որ կիսվեմ, շատ հետաքրքիր միջոցառում էր, կոնկրետ տարբերվող, որ թեկուզ այդ ճամբարային վիճակը ու ճամբար ու ստարտափ մրցույթ թեկուզ իրար հետ համատեղել է, արդեն իրանից շատ մեծ հետաքրքրություն է ներկայացնում։ Իսկ ինչպես եք պատկերացնում ձեր ստարտափը 5 տարի հետո, 10 տարի հետո, ընդհանրապես ապագայում։ Քանի որ մենք սկսել ենք, մենք ասած եմ նկատի ունեմ մեր թիմը, սկսել եմ մտածել շատ մեծ, գլոբալ։ Մենք
հույս ունենք, որ 5 տարի հետո գոնե մեր product-ը պետք է համաշխարհային այս ոլորտում ունենա իր դերը անպայման, այսինքն մենք սկզբից մտածում էինք, որ ինքը լայն սպառման ապրանք կդառնա, այսինքն բոլորը հնարավորություն կունենան ունենալ մեր Energy Globe-ները իրենց տան վրա, բայց մենք, քանի որ ասացի, փոփոխվեց մեր բիզնես մոդելը ու մեր, ասենց ասած, հակառակորդները, հարթարևային պանելներ արտադրող կազմակերպությունների վրա միլիարդավոր դոլարներ արդեն ծախսվել ու նրանց ինքնարժեքը շատ ավելի ցածր է, դրա համար նրանց հետ մրցակցելու կամ ընդհանուր շուկայում մեր դերը ունենալու համար մենք պետք է առանձնացնենք այդ շուկայից մեր հատվածը ու մենք գտել ենք այդ եւ վստահ կարող եմ ասել, որ գոնե 5 տարի հետո հաստատ մենք կունենանք մեր դերը ու այն հարցին թե ինչքանով է մեր product-ը պատրաստ համաշխարհային շուկայում լինելուն, ասեմ, որ այն վավերացված է ինչպես հայ մասնագետների, այնպես էլ ամբողջ աշխարհից լիքը մարդիկ տեղեկ են մեր product-ի մասին, որովհետև մենք մայիս ամսի կեսին մասնակցել ենք աշխարհում կայացվող ամենամեծ էներգետիկ ֆորումին, որը Վիեննայում էր եւ հնարավորություն ենք ունեցել ներկայացնենք մեր product-ը ու ներկայ են եղել այդտեղ այդ ոլորտով հետաքրքրված կամ այդ ոլորտում իրենց դերը ունեցող մոտ 120 երկրից մարդիկ ու շատ են հավանել մեր product-ը, այսինքն մենք այս этаպը անցնելուց հետո անպայման մենք փորձելու ենք դիմենք ու ինչ-որ տարբերակներ գտնենք միանշանակ մեր product-ը առաջ տանելու համար։ Դավիթ, իսկ ով կամ ինչն է ձեր ներշնչանքի աղբյուրը։ Ներշնչանքի աղբյուր մեր product-ը երևի ինչը որ հնարավոր է ստեղծել ու որով հնարավոր է փոխել ինչ-որ բան Հայաստանում ու ամբողջ աշխարհում։ Երևի այդ նպատակը, որ մեզ ստիպում է այդ գործը անենք, որովհետև մեր պրոյեկտի մասին թերահավատությունը շատ մեծ է եղել, մեր պրոյեկտի սկսելու առաջին իսկ օրվանից, բայց մենք հնարավորություն ու մեր նպատակը մեր արժևում տեսնելով մենք հնարավորություն ունեցանք ստեղծելու ու հիմա ունենք արդեն նես product, որով որ կարող ենք վստահ ասել, որ մեր պրոյեկտը հաստատ ստացվող է, իսկ այդ նպատակն է, որի համար մենք ամեն օր արթնանում ենք ու փորձում ենք այդ պրոյեկտը զարգացնել։ Դավիթ, այս տարի նույնպես դիմել եք Summit-ին։ Ինչ ակնկալիքներ ունեք։ Մենք այս տարի արդեն դիմել ենք ուրիշ պրոյեկտով։ Ակնկալիքները նորից միանշանակ հաղթելն է, որովհետև հաղթելը ոչ միայն ֆինանսական օգնություն է, այլ նաև ստիպում է քեզ կայանալ որպես ստարտափ, հետագայում որպես բիզնես։ Դրա համար մենք մեր նպատակներից մեկը այն է, որ մենք անպայման պետք է ունենանք հաղթանակ։ Իսկ այս տարվա պրոյեկտը այնպեսին է, որ ի տարբերություն Energy Globe-ի, որ ավելի շուտ բիզնես գնացող է, այսինքն մենք այդ պրոյեկտի վրա աշխատում ենք մոտ 7 ամիս, իսկ որպես բիզնես մոտ 5 ամիս ու արդեն ունենք վաճառքներ։ Իսկ Energy Globe-ի վրա մենք աշխատել ենք արդեն 4 տարի համարյա, 3 տարի եւ ավել, բայց դեռ աշխատում ենք եւ մոտ 1 տարի կամ ավել պետք է անցնի, որ մենք փորձենք վաճառենք այդ product-ը։ Իսկ այս նոր պրոյեկտը այնքան մեծ հնարավորություններ ունի, որ մենք վստահ ենք, որ անպայման կունենանք հաջողություն նաև այս տարվա Sevan Startup Summit-ում։ Դավիթ, իսկ ինչ է ձեզ համար Summit-ը։ 3 բառով։ Հաճելի միջավայր եւ հնարավորություններ։ Դավիթ, Summit-ի ընթացքում տեղի ունեցած ամենազվարճալի դեպքի մասին կխոսեք։ Երևի ամենահետաքրքիր դեպքը այն է եղել, որ ուժեղ անձրևից հետո լիքը գործեր հայտնվեցին ճամբարի տարածքում, իսկ ճամբարականները չկորցրեցին իրենց ու որոշեցին գործի ոտել ուտել ու չգիտեմ, շատ հետաքրքիր էր, բայց ճիշտ է չեն փորձել, բայց այդ ընդհանուր process-ը շատ հետաքրքիր էր ու զվարճալի էր։ Շնորհակալություն Դավիթ, ձեզ մաղթում եմ հաջողություն ձեր կարիերայում եւ Sevan Startup Summit 2017-ում։ Ձեզ էլ շնորհակալություն։ See you at Sevan.